Շնորհակալ եմ, պարոն Ռուբինյան, հարգելի գործընկերներ, նախարարը ներկայացրեց նախագիծը։ Ես շատ կարճ օգտվելով առիթից այս ընթացքում մեզ դիմաց հարցերի մասով ասեմ, թոփ 50 համալսարանները, հարգելի քաղաքացիներ, մենք չենք սահմանում, Հայաստանի Հանրապետությունը չի սահմանում, կառավարությունը չի սահմանում, կա Շանհայի վարկանիշային այդ հարթակը, դուք կարող եք օրինակ Google-ով կամ ցանկացած ChatGPT-ին օրինակ հարցնել և կտեսնեք, թե որոնք են այդ աշխարհի թոփ 50 համալսարանները, որպես կանոն այդ առաջին 30-40-ը չեն փոխվում, հիմնականում նույնն են մնում։ Երկրորդ հարցը, արդյոք այս զորակոչին դա կվերաբերվի, թե ոչ, ինչպես նախարարը նշեց, մենք ամեն ինչ անում ենք, որ այո, ենթաօրենսդրական ակտերը նույնպես մինչև ամառային զորակոչը վերաբերելի լինեն, բայց մի կարևոր նկատառում, թոփ 50 համալսարաններ ընդունվելու դեպքում դուք միևնույն է տարկետում ստանում եք, արդեն կա այդ կարգը, այսինքն դուք կստանաք տարկետում և հնարավորություն կունենաք ձեր ուսումը ստանալ թոփ 50 համալսարաններում և մինչ այդ, մինչև դա էլ, մինչև ձեր ուսումնառության ավարտը արդեն վստահաբար այս ենթաօրենսդրական ակտերն կլինեն և ձեր ուսումնառության ավարտից հետո կկարողանաք օգտվել այս ծրագրից, դառնալ շահառու։ Երրորդ հարցը, արդյոք հետադարձության ուժ ունի, թե ոչ, այո, ունի հետադարձության ուժ, այսինքն եթե այս պահին դուք սովորում եք թոփ 50 համալսարաններից որևէ մեկում և ամառային անգամ զորակոչի ենթակա եք, իմ նշած այս երկուամսյա ժամկետում մենք պետք է հասցնենք առողջության որոշումն էլ ընդունվի, Հանրապետության նախագահը օրենքի ընդունումից հետո կխնդրենք մի փոքր հնարավորինս արագ ստորագրի և հետադարձության սկզբունքով, այո, արդեն այս պահին սովորող, այդ թվում այս տարի ավարտող ուսանողները կկարողանան օգտվել և մի կարևոր բան, կառավարությունը նոր ծրագիր է մշակում, ես խնդրում եմ այս մասով ուշադիր լինեք, ես նաև նախարարության մեր գործընկերներին եմ խնդրել առաջիկայում տեսաուղերձով կամ նաև այլ միջոցներով, հա, մամուլի հրապարակումներով տեղեկացնի, որ նաև կառավարությունը աջակցելու է թոփ 50 համալսարաններ ընդունված ուսանողներին ուսման վարձի տեսքով, ինչքանով որ ես տեղյակ եմ, ինչ այս պահին քննարկվում է տարեկան մինչև 10 միլիոն դրամ գումարի չափով։ Պայմանները այս պահին ժամանակը քիչ է, չասեմ, որպեսզի սխալ չլինեմ, առաջիկայում մենք կհրապարակենք, բայց կարծում եմ դա բավականին մեծ գումար է, որոշ դեպքերում դա ընդհուպ հավասար է այդ թոփ 50 համալսարանների, օրինակ, համալսարաններից որևէ մեկում ուսման վարձի մինչև 70-80%-ի չափով փոխհատուցման, այնպես որ հետևեք կառավարությանը, հետևեք մեր նոր որոշումներին, որպեսզի օգտվեք նաև այս արտոնությունից։ Այս ընթացքում թերևս այսքանն էին հիմնական նաև քաղաքացիներից ուզող հարցերը, ազգային ժողովից հարցեր չեն կարող լինել, պարոն Ռուբինյան, շնորհակալ եմ։